մասնավորապես 2001 թվականին Պրիվետ Ռոբ արտահայտության համար Պողոս Պողոսյանը Առագաստ սրճարանի զուգարանում անզգույշ քաշքշուկի արդյունքում սպանվեց։ 24 տարի անց արտաշիրում է իրականացվելու եւ տեղեկություններ կան, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ցանկություն ունի ձեզ կալանավորել։ Կրկին հարցս ուղղում եմ. դուք չեք վախենում կրկին հայտնվել բանտում։ Շնորհակալություն։ Ես սենց ինչ-որ բանից վախեցող մարդու տպավորություն եմ թողնում ձեր մոտ։ Եթե այդպես է, ես կամ ինձնից պիտի ինքս հիասթափվեմ, կամ ձեզնից։ Ես երևի առիթ չեմ տվել նման կերպ մտածելու։ Ի դեպ, դուք հիշեցրեցիք այդ դեպքը 2001 թվական։ Նայեք, դուք գիտեք որտեղ եմ ես եղել, երբ այդ դեպքը կատարվել է։ Ես որտեղ եմ եղել։ Վկա կա, որ ըստ էության ասում էր, որ պարոն Քոչարյանը այնտեղ է։ Ես մեր տունն եմ եղել։ Ես չգիտեմ ինչ վկա եմ ով գտել։ Դեպքը կատարվել է այդ սրճարանը լքելուց մոտ 40 րոպե հետո, 35-ից 40։ Դա քրեական գործում է։ Եվ ըստ էության իմ թիկնազորը, նախագահի թիկնազորը այլևս այդ սրճարանը, այսպես ասենք, բան, պահպանվող օբյեկտ չէր։ Ես այնտեղ չէի։ Ես դեպքի մասին իմացել եմ առավոտյան։ Առավոտյան են ինձ զեկուցել։ Պրիվետ Ռոբ արտահայտությունը ես չեմ էլ լսել։ Ես չեմ լսել։ Ուղղակի հիշեցնեմ նաև մեր հանրությանը, Շարլ Ազնավուրի այցն էր Հայաստան, եւ մենք միասին շատ լավ ժամանակ ենք անցկացրել այդտեղ։ Մենք մտնելուց ոտնկայց մարդիկ ծափահարում էին, դուրս գալուց ես ընդհանրապես չգիտեի, թե ինչ է այնտեղ կատարվել։ Խոսքը նրա մասին էր, հետագայում ինձ իհարկե զեկուցել են, որ ինչ-որ մի քիչ քեֆ ավելի լավ վիճակում, ինչ-որ վիճաբանություն ա եղել թիկնազորի մեկի հետ։ Մեկի, հիմա չեմ էլ ուզում այդ անունները տալ։ Եվ դրա արդյունքում ինչ-որ կոպիտ ասած այնց ռազմորկա եղավ իրար հետ եւ այդ միջադեպը կատարվեց։ Հիմա եթե դա համեմատում ենք այդ Շարասյան հղի կնոջ սպանելու, մոտով անցնելու, սենց նայելով, չկաղնելու, չօգնելու, նույնիսկ Շարասյան բժիշկին չթողելու տեղի մասում, ոնց կարաք համեմատեք։ Համեմատության ուղղակի եզրեր չկա։ Հիմա ինչ վերաբերում է, պատկերացրեք, գիտեք, նույնիսկ տարօրինակը ինձ ասում են պրիվետ Ռոբ։ Մերս էլ է ինձ Ռոբ ասում, ասել միշտ։ Բելան, տիկին Բելան ինձ Ռոբ է ասում տունը։ Ես խի պիտի դրանից նեղանամ։ Ինձ հասկանում եք, ես իմ մանկական ընկերները սաղ ինձ Ռոբ են ասում։ Ում հետ դպրոց կամ ինչ-որ միտեղ համասարան եւ այլ, այլ, պոլիտիկ։ Հիմա չի հայհոյել, բան չասել, է պրիվետ Ռոբ։ Ու ես դրանից պետք է նեղանամ, լավ, այդ աբսուրդը կամ հիմարությունը շատ կներեք, բայց մի բառեր կօգտագործեմ, այդ էշությունը ասենց տարածում ստացավ։ Այսքան։ Հիմա գիտեմ էլ ինձ միշտ ասում են տենց բառեր մի օգտագործեք, հատուկ ասացի։